Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է պայքարը թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս մաքսանենգության դեմ պայքարի վարչություն տեղեկություններ էին ստացվել, որ Մեծ Բրիտանիայից Հայաստան ներմուծվել է առաքանի, որը հնարավոր է պարունակի առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցներ։ Տեղեկություններն իրացվել են ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության աշխատակիցների հետ համատեղ։ Արդյունքում առաքանին ստանալուց հետո Երևանի Հրաչյա-Քոչար փողոցից մաքսանենգության դեմ պայքարի վարչություն բերման է ենթարկվել Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Վերջինիս նկատմամբ իրականացված անձնական խոզարկության արդյունքում հայտնաբերվել են գանգի պատկերով ՄԴՄԱ տեսակի թմրամիջոցի 1 մասնատված եւ 46 ամբողջական հաբեր։ Նույնանման 19 հաբ հայտնաբերվել է Մեծ Բրիտանիայից ներմուծված 1 այլ առաքանուց, որը թիրախավորվել էր մաքսանենգության դեմ պայքարի վարչության իրավապահ համագործակցության եւ տեղեկությունների վերլուծության բաժնի աշխատակիցների կողմից իրականացված վերլուծական աշխատանքների արդյունքում։ Երկու դեպքերով մաքսանենգության դեմ պայքարի վարչությունում քրեական օրենսգրքի 267.1 հոդվացի հատկանիշներով կազմված նյութերը փոխանցվել են ՊԵԿ հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչություն, կատարվում է քննություն Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։